Ախալի նաձույս խե կութայշի ծիսպեր գանցրթա կուչազը ռամդենի մետ գեշի դամունտաժ դեպա, նաձույս խի սիմաղլը շույդի մետրի իկնը բադա իսազեի մոտոցտախու դեկեմբերս գանաց դեպա, ծերս կութայշի սա ախալցրո գանաթե բիշեծ ակսեսուարապիտ։ Իգեք մեպ առամդենի մեկ ուչից մորդվար, ոգործուկ է մունիցպալիտետիս պրեսամսախորմա ամցնոս ազգադոյ է բաս դա ձալեն մի խարի արում, թույթան դիզայնից ակմա ոպիլի դարճա ազգադոյ